Ուկրաինայի հյուսիսում, արևելքում եւ հարավ-արևելքում մարտերը շարունակվում են։ Ուկրաինայի զինված ուժերը խոշոր տրամաչափի 46 արկ են արձակել Դոնեցկի ժողովրդական հանրապետության 5 բնակավայրերի ուղղությամբ։ Այս մասին հայտնել է Դոնեցկում հրադադարի ռեժիմի վերահսկման եւ համակարգման միացյալ կենտրոնի ներկայացուցչությունը։ Ուկրաինայի զինված ուժերը վերջին 1 օրվա ընթացքում 4 անգամ կրակ են բացել նաեւ Լուգանսկի ժողովրդական հանրապետության տարածքի ուղղությամբ։ Իսկ Ռուսաստանի օդատիեզերական ուժերի Սու-25 գրոհային օդանավերը հրթիռային հարված են հասցրել Ուկրաինայի զինված ուժերի զինամթերքի պահեստին, որը ոչնչացվել է։ Այս մասին հայտնել է Ռուսաստանի Դաշնության պաշտպանական գերատեսչությունը։ Подразделения российских вооружённых сил. Ռուսական զինված ուժերի ստորաբաժանումները շարունակելով հարձակումը օրվա ընթացքում 11 կիլոմետր առաջխաղացում են ունեցել։ Լուգանսկի ժողովրդական հանրապետության զորախումբը, որը նախկինում արևելյան եւ հարավային ուղություններով շրջափակել է Սևերադոնեցկը, քաղաքի հյուսիսարևելյան ծայրամասերում մարտեր է վարում ուկրաինացիների դեմ։ Մոսկվայի պատվիրակության հետ բանակցություններում Կիևի ներկայացուցիչները պետք է բոլոր ջանքերը գործադրեն Ուկրաինայի եւ Ռուսաստանի ղեկավարների հանդիպում կազմակերպելու համար։ Այս մասին հայտարարել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին։ Ուկրաինայի առաջնորդը նշել է, որ իրենց պատվիրակության առջև հստակ խնդիր կա ամեն ինչ անել, որ նախագահների հանդիպումը կայանա։ ՆԱՏՕ-ի մուտքը ուկրաինական հակամարտություն կարող է վերածվել երրորդ համաշխարհային պատերազմի, կարծում է եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը։ Մենք անում ենք ամեն ինչ, որպեսզի չսրենք հակամարտությունը, նշել է նա։ Շարլ Միշելը նաև հիշեցրել է, որ Ռուսաստանը միջուկային տերություն է, և Եվրոպայում լավ գիտեն, որ եթե այս հակամարտությունը վերածվի ՆԱՏՕ-ի և Ռուսաստանի միջև հակամարտության, ապա սկիզբ կդրվի երրորդ համաշխարհային պատերազմի։ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը հեռախոսազրույց է ունեցել Ուկրաինայի արտգործնախարար Դմիտրի Կուլեբայի հետ։ Քննարկվել են հակամարտությունը դադարեցնելու դիվանագիտական ջանքերը։ Այս մասին հայտնել է Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը։ Իսկ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը մարտի 13-ի երեկոյան հեռախոսազրույց է ունեցել ամերիկացի պաշտոնակից Ջո Բայդենի հետ։ Ինչպես տեղեկացրել է Ելիսեյան պալատի մամուլի ծառայությունը, երկու պետությունների ղեկավարները համաձայնության են եկել Ռուսաստանի դեմ սահմանափակումների խստացման վերաբերյալ։ Մկրտիչ Իսրայելյան, Free News, Ազատ լուրեր։